Պատերազմի օրերին դիրքապահ հայ զինվորին աջակցում էր ամբողջ հայությունը, ով ինչով կարող էր։ Առանց չափազանցության 44 օր աշխարհասփյուռ հայությունը ապրեց ամեն ինչ առաջնագծի համար, ամեն ինչ զինվորի համար նշանաբանով։ Թիկունքային աշխատանքները այսօր էլ շարունակվում են, որպեսզի վաղը ուժեղ լինի մեր բանակը։ Լուրը լսեցին, քողարկող ցանցեր են պետք անմիջապես գործի անցան։ Սկզբում փոքր սենյակում, հետո արդեն տարբեր մասնաճյուղերում հազարից ավելի կամավորով քողարկիչ ցանցեր էին գործում սահմանի համար։ Առաջին հերթին մեր հայրենիքին օգնությունը, օժանդակությունը մեր բանակին և մեր հասարակությանը ներգրավելը այս թիկունքային մեծ աշխատանքի մեջ։ Օպերայի բեմի լռության մեջ պատերազմի օրերին աղոթք ու բարեմաղթանքներ էին, կրակը շուտ դադարի և հարատև խաղաղություն լինի։ Բոլորի մատները գործիքների փոխարեն գործ ունեին բեմից կախված փարաքույրների հետ, քողարկող ցանցեր էին պատրաստում։ Գործեցինք 400-ից ավել ցանց, որովհետև 400-ից որ անցավ էլ չէինք հաշվում, մինչև այսօր ուղարկում ենք, սպիտակներն ենք գործում ուղարկում։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս խաղաղություն մաղթում մեր երկրին և մեր ընտանիքներին, իսկ տարվա վերջին մարզական նորությունները կներկայացնի Արմեն Ղարամյանը։